մեծ երեք տարի անց հաստատվեց, որ տարբեր շրջանակներ ընդհանրում են որպես կապիտուլյացիոն, երեք տարի անց ինչ դիտարկումներ ունեք, հաշվի առնելով, որ հաստատվեց դուրս նաև ամբողջությամբ կորցրել են Արցախը, երկրորդ պետականությունը. Անկեղծ ասած 18 թվականից ասել եմ, մենք հանրապետական անդադ կրկնել է, որ մենք արհավիրքի առջև ենք կանգնած, որովհետև այս իշխանությունը հենց այդ նպատակով էլ եկել էր և ամեն ինչ տանում էր դրան, և իրենց նարատիվները, խոսույթը, և այն բոլոր գործողությունները, հանդիպումները, որոնք իրենք իբրև թե քաղաքական դաշտում իրականացրել են. Այսօրվա ակցիան շատ կարևորում եմ մի բանի համար, որպիսի մեր երիտասարդությունը իմանա, որպիսի երիտասարդները տեղյակ լինեն, թե մենք ինչ են կորցրել, եթե տեսնում եք և Երևանը, և Հանրապետության մյուս քաղաքներ սովորական ռիթմով ապրում են, դա աններելի է, մենք այսօր այնպիսի հենց այսօր էլ փողոցում էլ մենք հանդիպում ենք մարդկանց, ովքեր տունտեղ կորցրել են Արցախից, եկել են այստեղ ոչ մի բան չունենալով, օգնում ենք բոլորին, բայց շատ կարևոր է, թե իհարկե ինձ համար տարօրինակ չի էս ամենը, որ օգնություններն էլ անում են մարդիկ, ովքեր որ կապ չունեն իշխանության հետ, կապ չունեն սոցապ նախարության հետ, բայց կրկնում եմ, երիտասարդներին պետք է արթնացնել, անպայման ասել այն ամենի մասին, ինչ կատարվում է, և այս երիտասարդները պիտի իմանան, որ մենք հայրենիք կորցնելով չեն կարող սովորական ռեժիմով ապրել, դա պարզապես անթույլատրելի է։ Իսկ ինչ վերաբերում է ձեր ասացին, որ ընդամենը 3 տարի անց մենք Արցախը կորցրել ենք, մենք հիմա կանգնած ենք Հայաստանի Հանրապետությունը կորցնելու ճանապարհին, և տեսնում եք, թե արդեն ադրբեջանցիները ինչ պահանջներ են ներկայացնում, այսինքն և անկլավների մասով, գյուղերի, և նաև ճանապարհի մասով, որը Զանգեզուրի միջանցք են անվանում, այսինքն այս պրոցեսը շարունակական է լինելու, միջև այն պահը, քանի դեռ քնած է ժողովուրդը, քնած են մարդիկ, և չեն հասկանում, որ այս ամենը հենց իրենց մասին է և իրենց առջև է կանգնած այս վտանգը։ Ժողովուրդը կարող է երկար քնած մնալ, ինչ պետք է անեք դուք, որ մարդկանց այս թմբիրից անեք, քանի որ հնարավոր է մի օր արթնանանք ու հասկանանք, որ այլևս Հայաստան էլ չունենք։ Այո, դուք իրավացի եք, որ այսօր և պարլամենտական ընդդիմություն և հարասարակական ընդդիմությունը հնարավոր է, որ այքան էլ իր տեղում չէ, ակտիվ չէ, բայց ինչ վերաբերում է հանրապետական կուսակցությանը, մենք առաջի օրվանից պայքարել ենք, պայքարում ենք և պիտի պայքարենք, որպեսզի կարողանանք հասնենք մեր նպատակին, այն է այս իշխանությունների զրկել իշխանությունից, և ոչ թե դա լինի ինքնանպատակ, այլ պետությունը և երկիրը փրկելու համար։ Որպեսի, գիտեք, ազգային ժողովը այսօր, ես այսօր կարդացի, որ նաև ԵԱՀԿ-ը մեծ համաժողով է տեղի ունենալու նաև հենց Հայաստանում, և դա լինելու է նոյեմբեր ամսին, ազգային ժողովը դա այն կառույցն է, և սահմանադրական բարեփոխումներից հետո, նոր սահմանադրություն ընդունելուց հետո, ազգային ժողովը հենց այն ինստիտուտն է, որը պիտի պայքարի, առաջ մղի, և ամեն բոլոր միջազգային կառույցներին ասի այն ամենի մասին, ինչ այսօր տեղի ունեցավ, էթնիկ զտումների այն ճանապարհի մասին, որը 100 հազարանոց ժողովրդին բացեցին, ճանապարհեցին, և այդ պայմաններում մենք հիմա, ինչ ասեմ, եթե մենք ոչ մի հարց չկարողանանք բարձրացնել, եթե ոչ մի տեղ, ոչ մի բան չասվի, պարզ է, որ միջազգային կառույցներն էլ ոչ մի արձագանքի չեն արժանացնի, իսկ ազգային ժողովը հենց այդ ինստիտուտն է, ես ընդունում եմ ձեր ասացը, որ երևի թե ազգային ժողովում նաև ընդդիմությունը իր դիրքերում չի, այսինքն այն ձևով, որ պիտի պայքարի, չի պայքարում, բայց լռել այդ պարագայում չի կարելի, և մենք դա անընդհատ այդ մասին բարձրաձայնելու ենք։ Շնորհակալություն եմ։